Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարի օր բոլորին։ Մենք շարունակում ենք մեր առակը ինչ կցուցանե հաղորդաշարը եւ այսօր կխոսենք կնոջ դերի մասին քաղաքականության մեջ։ Հիմա շատ են շարժումները, որ կնոջ իրավունքները, կինը քաղաքականության մեջ, կինը բիզնեսի մեջ եւ այլ եւ դա ունի իր պատմական բեքգրաունդը, քանի որ ի սկզբանե պատմականորեն դասավորվել է այնպես, որ կինը միշտ զբաղեցրել է այսպես երկրորդական դիրքեր եւ դա պայմանավորված էր շատ ու շատ գործոններով, հաշվի առնելով, որ ոչ թե այստեղ մենք խոսում ենք ոչ թե նրա մասին դա լավ է կամ վատ է, հա, մենք խոսում ենք դրա մասին, որ դա պատմական իրողություն է եւ տնտեսապես պայմանավորված անհրաժեշտություն, երբ տղամարդը գնում էր որսի եւ կինը ապահովում էր, այսպես ասած, տան օջախը եւ այդ սոցիալական դերակատարությունները պահպանվել են դարերով, ձևափոխվելով, ավելի խստանալով կամ հակառակը թուլանալով, բայց այդ գաղափարը միշտ գործել է ելնելով տնտեսական անհրաժեշտությունից եւ ամրագրվելով սոցիալական դերակատարությունների, այսպես ասած, ցանկում։ 21-րդ դարը մի քիչ փոխեց իրավիճակը այն պատճառով, որ արդեն աշխատանքը այդքան էլ ծանր չի եւ այդքան էլ մեծ ջանք չի պահանջում, հա, տղամարդուց ընտանիք ապահովելու եւ նա կարող է իր որոշակի բեռը փոխանցել կնոջը, կինը սկսում է ավելի ազատ գործել հասարակության մեջ եւ նա կարող է իր սոցիալական դերակատարությունը արտահայտել ոչ միայն այսպես ասած ընտանեկան օջախի շուրջ, հա, այլ օջախից դուրս։ Եվ այսօր խոսելով տիկնոջ դերի մասին, մենք պետք է հասկանանք, որ գոյություն ունեն երկու նմանատիպ կատեգորիա։ Կինը ինքնուրույն է հասել այն մակարդակի, որ ներկայացված է քաղաքականության եւ առհասարակ ցանկացած ոլորտում, հա, այսպես կոչված self-made woman։ Եվ կանայք, որոնք հասել են այդ դիրքերի շնորհիվ իրենց ամուսինների, այսինքն եթե Ան եւ Բեն չամուսնանային, ապա Բեն երբևիցե չէր հասնի այն բարձրունքների, որտեղ նա այսօր գտնվում է։ Եվ այդպիսի կանանցից մեկն էր Գրեյս Մուգաբեն։ Շարունակելով անցած թողարկման թեման, մենք այսօր կանդրադառնանք Ռոբերտ Մուգաբեի հրաշագեղ տիկնոջ Գրեյս Մուգաբեին, որը հասավ ամենաբարձր դիրքերի ելնելով բացառապես այն պատճառով, որ նա դարձավ Ռոբերտ Մուգաբեի տիկինը։ Գրեյս Մուգաբեն ծնվել է 65 թվականին, բավականին աղքատ ընտանիքում, միգրանտների ընտանիքում եւ ստանալով որոշակի կրթություն, նա տեղավորվում է նախագահական այն ժամանակվա Մուգաբեի ադմինիստրացիայի ժամանակ նախագահականում որպես քարտուղար մեքենավար։ Այն ժամանակ, որ կոմպյուտերներ չկային, մարդիկ տպիչ մեքենաներով էին աշխատում եւ այդ մասնագիտությունը բավականին պահանջված էր։ Եվ այդ ըստ երևույթին հենց այդ ժամանակահատվածում նրանց մոտ սկսում է սիրական կապը, որը տևում է բավականին երկար տարիներ, նշեմ, որ նրանց միջև 40 տարի տարբերություններ։ Մուգաբեն ծնվել է 24 թվականին, Գրեյսը ծնվել է 65-ին կարծեմ։ Եվ այդ սիրային կապը տևում էր այնքան, մինչև Մուգաբեի առաջի կինը մահացավ եւ Գրեյսը դարձավ Զիմբաբվեի առաջի տիկին։ Ու պատկերացրեք աղջնակ, որը կոպեկներ հաշվելով, աշխատավարձից աշխատավարձ ապրելով, այդ մեքենայի վրա թքթկացնելով, հազիվ պահպանում էր իր գոյատևումը, դառնում է լուրջ քաղաքական ֆիգուր Զիմբաբվեում։ Կրկնում եմ, ալմաստ արտահանող երկիր, փղի ոսկոր արտահանող երկիր եւ երկիր, որը ունի բավականին բարենպաստ դիրք, որ կարողանա, այսինքն նա ուներ ամբողջ ռեսուրսակազմը, որ զարգանար եւ լիներ զարգացած երկիր, ինչպիսին այն էր մինչև Մուգաբե։ Ճիշտ է,
սպիտակ փոքրամասնության, սպիտակամորթ փոքրամասնության համար։ Եվ այստեղ սկսում է ամենահետաքրքիրը Գրեյս Մուգաբեի, այսպես ասած, զարթոնքը, հա, մի աղջիկ, որը մինչև այդ ուներ ընդամենը 2 շոր եւ մի զույգ կոշիկ, առաջինը ինչ անում է, իհարկե, նա սկսում է համալրել իր հագուստները, տարբեր բրենդային հագուստներ, ամենաթանկանոց վիզաժիստները եւ վարսահարդարները, ամենաթանկ բրենդերը, որոնք պատիվ էին համարում հագցնել Գրեյս Մուգաբեն եւ դա հասարակության կողմից, որոնք ընդունում էին նրան որպես հասարակ աղջնակ, որը ժողովրդից է, որը իրենց պես աղջիկ է դարձել այդ բանի մոխրոտիկի, այսպես ասած, սինդրոմից, մեկ էլ հասկանում են, որ այդ մարդկանց կյանքում ոչինչ չի փոխվում, իսկ Գրեյս Մուգաբեն ամեն մի օրի վրա թրփոշանում է ու իր գործերը լրիվ լավ է գնում։ Ու դա նրան քիչ էր, նա սկսում է խառնվել ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ եւ նա դառնում է լուրջ ֆիգուր, որովհետեւ առանց Գրեյս Մուգաբեի համաձայնության երկրում տեղի չի ունենում ոչ մի կարևոր գործարք կամ իրադարձություն, այսինքն եւ անցյալ անգամ ես նշում էի, որ շատ անարդար ձևի էին հողակտորները բաժանվում, այդ բոլոր հողակտորները վաճառվում էին Գրեյս Մուգաբեի միջոցով, այսինքն նա էր վերահսկում եւ այդ վաճառքից գոյացած գումարները գնում էին Գրեյս Մուգաբեի եւ նրա մտերիմների հաշվեհամարներին շրջանցելով պետական բյուջեն։ Նույնը վերաբերվում է, դրա մասին կան շատ ու շատ միջազգային դիտորդների եւ մասնագետների հրապարակումներ, ցանկության դեպքում կարող եք ծանոթանալ դրանց հետ, ալմաստները արտահանվում էին, իսկ ստացված գումարները յուրացվում էին Մուգաբեի ընտանիքի եւ նրանց մտերիմների միջև։ Նույն պատմությունը փղի ոսկորի վերաբերյալ էր եւ իդեպ ասած Գրեյս Մուգաբեն էլ շատ սիրում թեյի հրավիրել տարբեր խավերի ներկայացուցիչներին ցույց տալով, որ նա դեռ ժողովրդի հետ է, նա նպաստում է զարգացմանը, բայց հաշվի առնելով այն տնտեսական անկումը, որը ապրեց Զիմբաբվեն Գրեյսի ամուսնու եւ Գրեյսի, այսպես ասած, ջանքերով ցույց է տալիս, որ դա ընդհանրապես շիրմա էր, որի ներքո գործում էր այդ ընտանիքը իշահ իրենց եւ իրենց մերձավորների եւ ժամանակի հետ մոխրոտիկի սինդրոմը ժողովրդի մեջ վերածվում է, դառնում է կոռուպցիայի խորհրդանիշ Զիմբաբվեի վերջին 40 տարվա ընթացքում։ Ճիշտ է, Գրեյս Մուգաբեի կյանքը այդքան էլ վատ չավարտվեց, այսինքն չի ավարտվել, նա դեռ ապրում է, որովհետեւ երբ որ ամուսինը հեղաշրջման արդյունքում զրկվում է իշխանությունից, նրանք ոչ մի պատասխանատվություն չկրեցին իրենց կատարած հանցանքների։ Գրեյսը դեռ շարունակում է ապրել Զիմբաբվեում, ժամանակ առ ժամանակ նրան հրավիրում են տարբեր տոք-շոուների եւ տարբեր միջոցառումների, ճիշտ է ոչ այդքան աջախ, իսկ նրա փայլուն կյանքը իհարկե մարեց, բայց պատասխանատվություն որպես այդպիսի, հա, նա չկրեց, որովհետեւ իշխանության են մնացել այն մարդիկ, որոնք ժամանակին Գրեյսի հետ, այսպես ասած, մսխել են այն ժամանակվա բյուջեն, որովհետեւ իրականում մարդկային ռեսուրսը այնպիսի բան է, որ նա բազմակի օգտագործման է ենթակա, այն չինովնիկը, որը գործում էր Մուգաբեի օրոք, շարունակում է գործել հիմա եւ հետեւաբար պատժողները չկան, բայց այն հրավառությունը, որով լի էր Գրեյսի կյանքը, իհարկե ավարտվեց եւ նա զրկվեց ամենակարևորից, ինչին նա ձգտում էր եւ հանուն ինչի էր գործում, նրա իշխանությունը, այսինքն այն հեղինակությունը եւ այն որոշումների կայացման գործընթացը, որտեղ նա ուներ իր առաջի դերակատարությունը։ Այնպես որ խոսելով Գրեյս Մուգաբեի տիպիկ կանանց մասին, որ ասում են, որ նա
առաջի կինն է, նա հեղինակություն վայելող կին է եւ առհասարակ նա այն խորհրդանիշն է, որ կինը կարող է մասնակցել եւ լինել ինչ որ լուրջ տղամարդկային գործընթացների մասնակից եւ առհասարակ առաջատար, եկեք հիշենք, որ եթե չլիներ նրա ամուսինը, ապա Գրեյսը շարունակելու էր տպել իր մեքենայի վրա եւ հաշվեր, որ աշխատավարձից ինչքան պետքա պահի, որ գոնե եւս մեկ շոր գնի։ Հենց որ երբ որ մենք խոսում ենք կանանց մասին, որոնք ազատ են եւ կարող են դառնալ առաջատար որևիցե ոլորտում, միշտ հիշեք եւ միշտ ֆիքսեք այդ կինը ինքնա դարձել այն ինչն ակա, թե ընդամենը ամուսնու շնորհիվ, որ այդ դռները բացել է իրեն դեմ։ Դա էապես տարբեր կատեգորիայի մարդիկ են, որտեղ կին, որը ինքնուրույն է դարձել այն գործոնը, որը նա կա, նա երբևիցե իրեն թույլ չի տա նմանատիպ վարկ դրսևորել, անհարգալից վերաբերմունք դրսևորել իր հայրենակիցներին, որոնց աղքատության վրա նա դարձել է գուչի կրող Գրեյս։ Բարով մնաք։